Ucraina în հնարավորություն ունի կանխել պարենային ճգնաժամն ու փրկել աշխարհը սովից։ Նախագահ Զելենսկին հայտարարել է, որ այս պահին Ուկրաինան 10 միլիարդ դոլարի հացահատիկ ունի։ Нарешті є шанс знизити гостроту продовольчої кризи. Գլոբալ աղետը կանխելու հնարավորություն կա, սով, որը կարող է քաղաքական քաոսի հանգեցնել աշխարհի շատ երկրներում, մասնավորապես մեզ օգնող երկրներում, եւ սա հերթական ցուցադրությունն է, որ Ուկրաինան ի վիճակի է կանգուն մնալ այս պատերազմում։ Ստամբուլում Թուրքիայի, Ուկրաինայի, Ռուսաստանի եւ ՄԱԿ-ի ներկայացուցիչները համաձայնագիր են ստորագրել, որ Ուկրաինայից Սև ծովով հացահատիկային միջանցք ստեղծեն։ Այս փաստաթղթով Սև ծովում պետք է ապաշրջափակվեն ուկրաինական նավահանգիստները՝ Օդեսան, Չեռնոմորսկը եւ Յուժնին։ Մոսկվան եւ Կիևը երաշխավորում են, որ բեռնատար նավերը երթուղով կանցնեն առանց արճակատումների եւ հրադադարն այդ հատվածում կպահպանվի։ Ստամբուլում կստեղծվի միասնական խումբ, որը կկոորդինացնի ամբողջ աշխատանքը։ Բնականաբար մենք այնպես կանենք, որ ստուգվեն նավերը, որպեսզի դրանցով զենքեր ու ռազմական տեխնիկա չտանեն Ուկրաինա։ Երկու ամիս տևած բանակցությունների գլխավոր միջնորդը Թուրքիան է։ Հնարամիտ դիվանագիտությամբ Թուրքիան կարողացավ շրջանցել ռուս-ուկրաինական պատերազմում արևմուտքի կամ Ռուսաստանի կողմն անցնելու ճնշումները և դառնալ միջնորդ։ Այս համաձայնագրով մենք միավորում ենք մեր ուժերը սովի դեմ պայքարում, որը սպառնում է միլիարդավոր մարդկանց ամբողջ աշխարհում։ Ես անկեղծորեն հույս ունեմ, որ Ստամբուլում այս հանդիպումը Ռուսաստան և Ուկրաինա հետ կլինի խաղաղության հույսի նոր շրջափուլ։ Թուրքական կողմն իր հերթին պետք է ստուգի Ուկրաինայի նավահանգիստներ վերադարձող բոլոր դատարկ նավերը, որպեսզի հացահատիկային միջանցքը չդառնա զենքի փոխադրման ճանապարհ։ Ավետիս Հարությունյան, ժամերատվական։